Մենք 150 երկու 100 հոգի թրքական կոնսուլեյտի արչև կարողացանք էթիկ ցույց կազմակերպել սենց շտապումով 2-3 օրվա մեջ հայկական Կարմիր Կապույտանի ճակուտիներով միշտ գրագ ենք վարում մեր երիտասարդները բարում են նրանց արչև որը մենք ուզում ենք ցույց տալ որ մեր մշակույթը ողջ է ու չեն կարա ոչնչացնել Փորձում ենք միշտ մեր ցույցերը դեն ձևով անել, որ ագրեսիա ցույց չտանք, որպեսզի մարդիկ չկարծեն, որ հայերը ուղղակի կազան ձևով պիտի վարվեն, մենք ուզում ենք միշտ, որ մենք մեզ լավ պահեն, չէ՞։ Ուրեմն միշտ ասում ենք, որ մենք հաղթելու ենք մեր մշակույթով և փաստում ենք, որ նրանց պլանը չի ստացվի։ Անցյալ վիրակի արել ենք մի հատ ավտոներով ցույց, որ սա ուղղակի շատ լավ կազմակերպվեցավ, մենք սպասում ենք 150 ավտո, եկան 450 եւ լրիվ ասենք մի 3 ժամով քաղաքի ամեն մայր բողոդաները փակել էինք, խնդրել էինք որ պոլիսը մեզ ուղղակի Ճապան առաջնորդի, որպեսզի չենք ուզում որ քաղաքին ոչ մի տեսակ խնդիր ստեղծենք, ուզում ենք որ մարդիկ մեզ տեսնեն իբր լավ օրգանայզդ ժողովուրդ շատ-շատ զորավոր էներգիա կարողացանք ստեղծել։ Վաճառում էինք մայքաներ, որպեսզի ընկողը լրիվ գնա Արցախ։ Այստեղ բոլոր կազմակերպությունները աշխատում են, որ Ցերմինյան ֆանդի հետով գնա ամեն ինչ։ Հիմա ամուսինս, որ Արցախում է, ինքը գնացել է լրակրող ձևով, ուրեմն ինքը փորձում է ամեն տեսակ վիճաշտումները անել տրամահավաքի արումով, որպեսի մարդիկ տեսնեն իրականությունը ինչ ինչ հասնացվել, ոնց ամեն ինչ բջացել, ոնց մարդիկ գարիկ ունեն, որ սյուրքը նրանց կողքին լինե և որպեսի ոստի կանգնեն։ Մեր ամենամեծ գործը ցույց տալ է իրականությունը։ Սոցիալ մեդիայով փորձում ենք աշխատել բոլոր մեր երիտասարդներուն, ամեն օր լուրեր ենք բաժանում, որպեսի նրանք ռեպլիկեյթ կնեն ու փորձեն արձականքել։ Հայերս քիչ ենք, այո, թեգուզ են 3 միլիոնը, որ Հայաստանում են, բայց մեր ուժը հիմա այլ ավելի ցույց չենք տալիս մեր միությունով։ Եվ ես այնքան ուրախանում եմ, խանդավառվում եմ, երբ որ տեսնում եմ, ասենք, Եվրոպայի մեջ, որ ճամփաները փակեցին, մեկից նայում ես, ասում ես, «Վայ, մենք կանք, եւ ոչ մեկը չի կարա մեզ ոչնչացնել»։ Ունենք գեղեցիկ հայրենիք, որ բոլորս պետք է օգնենք, որովհետեւ ոչ չունենք այն իրավունքը ասել, որ մենք հայ ենք։ Եթե ուզում ենք մի օր հայրենիք ցկել մեր զավակներու, սա է մեր ժամանակը։